Առաջին հայալեզու խոհարարական Instagram-յան բլոգի գեղեցիկ ու համեղ ուտելիքները փորձելու համար քաղցած սպասում են հաղորդման թիմը հյուրընկալվել է food blogger Արփի Բուգուլյանին։ Թարգմանչուհի եմ անգլերենից։ Երկրորդ լեզուս ֆրանսերենն է։ Բայց իմ մասնակցությամբ երբեք չեմ աշխատել որպես բլոգեր։ Ես Ուկրաինայից հայերենով եմ բարելի մեջը ու հենց այնտեղից էլ ունեցել եմ հայկական աուդիտորիա։ Փողզիչումներ։ Գորշի մթերքները կտրատել նա շատ ժամանակատար։ Ես կկտրատեմ։ Շատ լավ, պատրաստ ենք։ Բացի ձեր ուտեստից նաև միասին գորշ պատրաստենք, լավ։ Լավ պատրաստելուց բացի։ Միացնում եմ գրիլի տապակը։ Ես հայերեն էլի բառեր եմ գիտեմ։ Վերջերս եմ իմացել իրականում, որ տապակ է։ Շատ գեղեցիկ բառ է։ Արդարացված։ Կարելի է չզուգահեռ բորշն էլ պատրաստել։ Կարելի է իհարկե։ Բայց դուք հատուկ այնպես եք անում, որ մենք երկար լինենք այդ տանը։ Այո, շատ հաճելի զրուցակիցներ եք։ Քաղցած սպասում են։ Դիտեք երկու շաբթի ժամը 22-ին կենտրոնի եթերում։ Հաղորդման գործընկերներն են Ասկալ ու այդ ընկերությունը իր Լեպո ապրանքանիշով։ Լյուբիմի Լեպո։ Լիա գրուպը իր Սլաբադա ապրանքանիշով։ Мужику нужен настоящий ужин. Маранік ընկերությունը. Տրիալ հատիկ, համիգախտնիկ. Маранік. Ռոկֆոր սուպերմարկետների ցանցը։ Food and more.